պատահական չէ, որ մեր կարգախոսն է փոփոխությունների եւ կառուցելու ժամանակն է։ Համոզված եմ, որ մենք ձեզ հետ միասին կարող ենք իրականացնել այդ փոփոխությունները։ Ինչու եմ ես դա համոզված ասում, որովհետեւ մենք ունենք Գագիկ Ծառուկյան, հզոր հասարակական քաղաքական գործիչ, մեծ բարեգործ եւ հումանիստ անձնավորություն, հաջողակ մարդ եւ կազմակերպիչ։ Մենք ունենք մարտունակ եւ կենսունակ քաղաքական թիմ, մեր բազմահազար կուսակցականները, մեր դաշինքային գործընկերները, հազարավոր մեր համակիրները եւ իհարկե մենք ունենք ծրագիր եւ այն իրագործելու քաղաքական կամք։ Ժողովուրդը մեզ եւ մեր առաջնորդին լավ է ճանաչում, սիրելի գործընկերներ։ Գիտի մեր անցած ճանապարհը եւ կենսագրությունը։ Եվ եթե սույն թվականի ապրիլի 2-ին մենք ստանանք բացարձակ առավելություն եւ տանենք հաղթանակ, ապա առաջնահերթ կերպով իրականացնելու ենք հետեւյալ 15 անհետաձգելի քայլերը։ Առաջին, խնդրում եմ ուշադրություն։ Միջին կենսաթոշակն այսօր հարաբերությունում կարժում է շուրջ 40,000 դրամ, իսկ Հայաստանում կա 500,000 թոշակառու։ Մենք առաջարկում ենք միջին կենսաթոշակի չափը բարձրացնել 25,000 դրամով եւ այն համապատասխանեցնել նվազագույն կենսապահովման զամբյուղին՝ պարբերաբար ինդեքսավորելու պայմանով։ Երկրորդ, 2018 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը առաջարկում ենք սահմանել 80,000 դրամ, ներկայիս 55,000 դրամի փոխարեն։ Այո, մենք հասկանում ենք, որ մեզ քննադատելու են այս կտրուկ քայլերի համար, սակայն մենք գիտակցում ենք, որ շուրջ 1 միլիոն մարդ այլևս չեն կարող ապրել աղքատության ճիրաններում։ Դա ստորացուցիչ է, դա անընդունելի է։ Եվ երկրորդ, մենք հստակ գիտենք, թե որ աղբյուրների հաշվին եւ ինչպես կարելի է ապահովել այդ բարձրացումները, ինչպես կարելի է աշխուժացնել տնտեսությունը եւ կյանքը մեր բոլորի հայրենիքում։ Այո, դա հնարավոր է։ Սիրելի գործընկերներ, ես հիմա շատ մանրամասներ չեմ ասելու, բայց մենք ունենք իսկապես այն աղբյուրները, որի հաշվին դա անելու ենք։ Մենք գրել ենք մեր մեծ ծրագրում, սա քայլերն են, որ նվազագույնը մեր կողմից ձևավորված կառավարության կողմից մենք տարեկան ունենալու ենք 6% աճ։ Ամեն մի տոկոս տնտեսական աճը համախառն ներքին արդյունքի, դա 18 միլիարդ դրամ է, այսինքն 6%-ի դեպքում 100 միլիարդից ավելի։ Կան եւ այլ աղբյուրներ, որոնց ես քիչ հետո կանդրադառնամ։ Երրորդ քայլը, առաջիկա 3 տարիներին փոքր ու միջին ձեռնարկություններին անհրաժեշտ է իհարկե ազատել հարկերից։ Հայաստանում կա շուրջ 80,000 փոքր ու միջին ձեռնարկություն, իսկ նրանց կողմից վճարված հարկերի տեսակարգշիռը պետական բյուջեի ընդհանուր ծավալում կազմում է ընդամենը 1.2-1.3%։ Կարծում եմ, այս միջոցառումը կունենա լուրջ դրական ազդեցություն։ Իհարկե, հարգելի գործընկերներ, 1.2-1.3%-ը, որը 17-18 միլիարդ դրամ է, իսկապես կարելի է թողնել մի կողմ, բայց 80,000-ին չդիտարկենք որպես հարկատու, դիտարկենք որպես սոցիալական խնդիր եւ դա լուծենք։ Չորրորդ կետը, մենք գտնում ենք նաեւ, որ առաջիկա 5 տարիներին միջև 30 միլիոն դրամ շրջանառություն ունեցող տնտեսվարող սուբյեկտներին պետք է ազատել հարկերից, եւ որ կարեւոր է նաեւ, պետական ռեգիստրում որպես անհատ ձեռներեց կամ իրավաբանական անձ գրանցվելու պարտավորությունից։ Այո, այդ տնտեսվարողները, որոնք շուրջ 25,000 սուբյեկտներ են, փաստորեն օրեկան վաստակում են ընդամենը 5-7,000 դրամ առավելագույնը, նաև ավելի քիչ։ Եվ այդ ոլորտի մեր համակարգախոսներն ընդհանրապես պետք է հանգիստ թողնեն։ Կրկնում եմ, ընդհանրապես, այդ փորձը միջազգային շարք երկրներում փորձի հիման վրա ենք ասում, եւ դա է վկայում նաև միջազգային փորձը։ Իդեպ նշեմ, որ մեր մասնագետների խումբը մանրակրկիտ ուսումնասիրել է տարբեր համանման երկրների փորձը, եւ մենք պատրաստ ենք մեր բոլոր ընդդիմախոսների հետ քննարկել ներկայացվող առաջարկությունները։ 5-րդ կետը, հարկային պարտավորությունների չկատարման հետևանքով կուտակված շուրջ 60 միլիարդ դրամ տույժերի եւ դուգանքների մասով առաջարկում ենք իրարել համաներում։ Այո, բոլոր տույժերի եւ դուգանքների նկատմամբ բացառությամբ չարամտորեն հարկերից խուսափողների։ Այսօր ակնհայտ է, որ եթե երկրում ստեղծված ստանդարտ սոցիալ-տնտեսական իրավիճակի հետևանքով հաճախ նաև հարկային եւ այլ օրենսդրության փոփոխությունների հաճախակի, միայն ավելացված արժեքի մասին օրենքի փոփոխությունը 5 տարում եղել է 100-ից ավելի անգամ, դրամի կտրուկ արժեզրկման, արտաքին շուկաների ցնցումների եւ այլի պատճառով տնտեսվարողի մոտ տուժ ու դուգանքները մի քանի անգամ գերազանցում են մայր գումարը, ապա այդ բիզնեսը դառնում է անիմաստ։ Ուստի մենք, հարգելի գործընկերներ, պետք է լուծենք այս խնդիրը։ 6-րդ կետը, մեր հարաբերության գյուղատնտեսության ոլորտում այսօր աշխատում են 436,000 մարդ, սա պաշտոնական թիվն է, եւ ունենք շուրջ 320,000 գյուղացիական տնտեսություններ։ Ո՞վ չգիտի, որ մեր գյուղաբնակ համակարգախոսների ճնշող մեծամասնությունը վարկերի տակ է, իսկ ընդհանուր առմամբ այսօր Հայաստանում կա 1.400.000 վարկառու, 1.400.000։
թե ինչպիսի բարձր տոկոսներով են տրվել եւ տրվում այդ վարկերը 22-ից 26%-ով, նույնպես հայտնի է։ Մարդիկ դրա հետևանքով կորցնում են իրենց սեփականությունը, օթևանները։ Դա պետք է կանխել։ Ուստի յուղացիական վարկերի տոկոսները չպետք է գերազանցեն 3-ից 5%-ը, իսկ անցած 7-8 տարիների ընթացքում միջազգային ֆինանսական կառույցներից ստացված 0.25-ից 1.25%-ով վարկերը տասնապատիկ եւ ավելի անգամ բարձր փոքր միջին ձեռնարկատերերին եւ յուղացիներին տրված չինովնիկները պետք է վերադարձնեն այդ գումարները։ Կարծում եք սա արդար կլինի։ Սիրելի գործընկերներ, ես իմ ելույթից դուրս մի նախադասություն եմ ասելու։ Դուք տեսաք, որ փոքր միջին բիզնեսի համար ասեցի 1-2, պարոն Ծառուկյանը միշտ ասում է 1-3%, չէ՞։ Գիտեք բանկերը ինչքան հարկեր են մուծում։ Ընդամենը 3%-ը։ Դա ընդամենը 34 միլիարդ դրամ է։ Պատկերացրեք դրանց շահույթները եւ դրանց մուծած հարկերը։ Հաջորդը, 7-րդ կետը։ Շատ կարևոր բան ենք ասելու։ Ընտրություններում հաղթելու դեպքում Ծառուկյան Դաշինքի կողմից ձևավորվող նոր կառավարության առաջին որոշումը, հավատացեք, լինելու է արագաչափերի եւ կարմիր գծերի վերացումը։ Այո, դա այդպես է լինելու, որովհետեւ այդ ամենը պատուհաս է դարձել մեր ժողովրդի գլխին։ Միթե այդ տուգանքները չպետք է շահկապված լինեն նույն նվազագույն աշխատավարձի կամ միջին աշխատավարձերի հետ։ Ինչ նշանակում է, որ մի տուգանքի 2% տուգանքը հավասարան մարդու աշխատավարձին։ Այդ մարդու վիճակը պատկերացնում եք ինչա։ 8-րդը։ Մենք միանշանակ սառեցնելու ենք հանրային դժգոհություններով ընդունված գուտակային կենսաթոշակային համակարգի գործնեությունը։ Դրան ուղված պետական բյուջեի տարեկան 28-30 միլիարդ դրամի հասնող գումարներով բարձրացնելու ենք թոշակները, իսկ քաղաքացիների ներդրած գումարները վերադարձնելու ենք ինդեքսավորված ձևով։ Չկա երաշխիք, թե 30-40 տարի հետո փոշիացման ո՞ր մակարդակում կգտնվեն այդ միջոցները։ 9-րդ։ Մենք հստակ գտնում ենք, որ կարող ենք էապես իջեցնել գազի գործող սակագինը։ Սահմանին մենք գազը ստանում ենք, դա հայտնի է, 1000 խորհրդ մետրը $150, իսկ վերջնական սպառողին վաճառում ենք 2 անգամ առնվազն, եթե ոչ ավելի բարձր գնով։ Ես իհարկե եղել եմ նաև ազգային ժողովի գազամատակարարման և գազաբաշխման ոլորտը ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողովի նախագահի տեղակալը, չեմ ուզում շատ բաներ ասեմ, բայց իսկապես այդ ռեզերվերը կան։ Հավատացնում եմ ձեզ, հազարավոր էջերով դա մենք քննարկել ենք եւ քաղաքական մեծամասնության հետ դրա ռեզերվերը իսկապես կա։ 10-րդ։ Գտնում ենք նաեւ, որ առկա են բավարար հիմքեր նվազեցնելու էլեկտրաէներգիայի գործող սակագինը։ Հանրապետությունում արտադրվող էլեկտրաէներգիայի, այսինքն 7.7 միլիարդ կիլովատժամից շուրջ 4.5-4.7 միլիարդ, այսինքն 63-64%-ը արտադրվում է Հայաստանի ատոմային էլեկտրակայանում եւ հիդրոէներգետիկ համակարգում։ Մենք ունենք 200-ից ավելի հիդրոէլեկտրակայաններ։ Ուրեմն, բայց տեսեք, ինքնարժեքի թվերն եմ ասելու։ Այ ատոմային էլեկտրակայանում դա 5-ից 7 դրամ է, իսկ հեկերում 2-ից 5 դրամ է։ Ակնհայտ է, որ էլեկտրաէներգիայի արտադրության եւ փոխադրման ծախսերը եւ գինը ուրճացված են։ Այստեղ իսկապես մենք լուրջ ռեզերվեր ենք տեսնում։ 11-րդը, սա նույնպես բիզնեսմենները շատ լավ կիմանան, ձեռնարկատերերը։ Մաքսային ոլորտում վերացնելու ենք այսպես կոչված հսկիչ գները։ Սա հսկիչ պայմանական եմ ասում, համանման ապրանքների գնահատման մեթոդաբանություն է կոչվում։ Բոլորը գիտեն, թե ինչ է կատարվել տարիներ շարունակ այս ոլորտում։ Սա ողակի խայտառակություն է, երբ ապրանքների մաքսազերծման ժամանակ տնտեսվարողին թելադրում են անհասկանալի գներ, որով ողակի բյուջեն կամ սեփական գրպանները լցնելու մասին են միայն մտածում։ 12-րդ։ Հարգելի գործընկերներ, հանրապետության գյուղատնտեսության ոլորտի չլուծված խնդիրներից է մնում ոռոգման համակարգի եւ ջրի խնդիրը։ Մենք առաջարկում ենք գյուղացիական տնտեսությունների համար տարեկան 1 հեկտար հողամասը ջրելու դիմաց վճար սահմանել 1000 դրամը։ Ես առաջ անցնելով պետք է ասեմ, որ ուրեմն տարբեր գներ կան 1 հեկտարը ջրելու համար, բայց լայն առումով 6-ից 8 միլիոն դոլար է հավաքվում այս ջրի սակագնից։ Բերեք այդ 6-8 միլիոն դոլարը մենք զիջենք մեր գյուղացիներին, բայց իսկապես նրանց համար պայմաններ ստեղծենք, որպես նրանց երեսը բացվի, նրանց տրամադրությունը բացվի։ 13-րդ։ Հանրապետության հիմնական հարստություններից է ընդերքը։ Ու գիտեք, որ Հայաստանը գազ չունի, նավթ չունի, չնայած կարող են անվերջ մենք այս ուսումնասիրությունները շարունակել, որը համաժողովրդական սեփականություն է։ Մենք չունենք նավթ եւ գազ, եւ համագումարի ժամանակ պարոն Ծառուկյանը շեշտեց այդ, սակայն մենք ունենք մոլիբդեն, պղինձ, ոսկի, ռենիում եւ այլ օգտակար հանածոներ։
Մենք պետք է ապահովենք դրանց համալիր և ռացիոնալ օգտագործումը, տեղում արտադրենք վերջնական արտադրանք։ Տարեկան Հանրապետությունում արդյունավետ է շուրջ 33 միլիոն տոննա մետաղական հանքանյութ, որից ստանում են 350 000 տոննա պղնձի խտանյութ, շուրջ 20 000 տոննա մոլիբդենի խտանյութ, 3.5 տոննա ոսկի և այլն։ 1 տոննա հանքանյութի վրա բնօգտագործման վճարը, գիտեք ինչ քան է կազմում, սիրելի գործընկերներ, ընդհանրապես 600 դրամ։ 1 տոննա հանքանյութի։ Ուստի անապաղ պետք է վերանայել այդ վճարը իօքուտ պետական բյուջեի։ Կրկնում եմ, ընդերքը համաժողովրդական սեփականություն է եւ ոչ ոք իրավունք չունի դրանով տակացնել սեփական ձեռքերը։ 14-րդ։ Սա նույնպես վերաբերում է մեր բոլորիս։ Առողջապահության ոլորտը ամենազգայուն ոլորտներից է։ Հաճախ մեր հայրենակիցները հայտնվում են անօգնական վիճակում, չիմանալով ինչ անել, քանի որ պետությունը եւ այսպես կոչված պետական պատվերը անհասկանելի է անմաչելի շատ-շատերի համար։ Ուստի մենք առաջարկում ենք արմատապես փոխել այդ համակարգը, մարդկանց օրենքով սահմանված կարգով պարտադիր տրամադրելով համապատասխան սերտիֆիկատներ, ինչը հստակ երաշխիք կլինի, որ մարդիկ կստանեն իրենց հասանելիքը պետությունից։ Ես ուզում եմ մի միտք հայտնել այստեղ, մարդիկ փետրվար ամսին գնում են, արդեն մի ամիս անցել, ասում արդեն վերջացել է պետ պատվերը։ Սրան պետք է վերջ դնել եւ մարդը պետք է իմանա, որ ինքը տարվա համար ունի այդ սերտիֆիկատը։ Եվ վերջին կետը 15-րդ, այո, սրա մասին միշտ նշել է պարոն Ծառուկյանը, բարձր առաջադիմությամբ ոչ մի ուսանող ուսման վարձը չվճարելու պատճառով չպետք է զրկվի կրթություն ստանալու իրավունքից։